Հարգելի պարոն Կոկոբելյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հանդիպման հրավերը ընդունելու համար։ Ազատ դեմոկրատներ կուսակցությունը չի մասնակցել խորհրդանական ընտրություններին, բայց այնուամենայնիվ մենք քաղաքական կյանքի ներկապուլում շատ կարևոր ենք համարում արտախորհրդանական ուժերի հետ հաղորդակցության, մշտական հաղորդակցության ապահովումը եւ կուզենայի լսել նաեւ ձեր դիրքորոշումներ եւ պատկերացումները Հայաստանի քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ։ Իհարկե արտերտ խորհրդանական ընտրությունները ներքաղաքական ճգնաժամը հաղթահարել են, բայց դա չի նշանակում, որ այն մարտահրավերները, որ ուրակարգը, որ մեր երկրի առաջ ծառացել է պատերազմի հետևանքով, դրանք հաղթահարված են։ Մենք բազմաթիվ մարտահրավերներ ունենք և կարծում ենք, որ այդ մարտահրավերների հաղթահարման համար պետք է հնարավորինս ներգրավենք մեր հանրային ազգային լավագույն ներուժը։ Ես կուզենայի լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և նաև ձեր մտեցումները, թե ինչ կարող ենք անել, որպեսզի կառավարությունը և արտախորհրդանական ուժերը լինեն փոխադարձաբար ավելի լսելի և ավելի տեսանելի։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար եւ հնարավորության, որ հնարավորություն ունենանք ձեր նաեւ նշած այդքան կարևորագույն հարցերի շուրջը խոսելու։ Ուզում եմ շնորհավորել ընտրությունների կապակցությամբ, անշուշտ կարևոր են դրանք մեր երկրի համար, նաեւ գնահատականների միջազգային։ Բնական է, որ կլինեն առանձին խնդիրներ եւ հեռու ենք այդպիսի դեռ ժամանակներից, դա պետք է ըմբռնենք եւ հասկանանք։ Իհարկե կուզենայինք, որ ընտրաշավը մի քիչ այդ կերպ ընթանար, չեմ թաքցնի, և մի գուցե դա էր պատճառը նաև պատճառներից հիմնականը, որ մենք չցանկացանք մասնակցենք ներկապնակի առումով, բայց քաղաքական առումով նաև չեմ կարող չընդգծեմ, որ շատ ծանր փուլ է ձեզ բաժին հասել, և առանց այլևայլության ես ոչ միայն պատերազմի նկատի ունեմ, այլ ընդհանրապես մեր նոր անկախ Հայաստանի պատմության կյանքում ինստիտուտների հետ կապված, տարբեր գործոնների հետ կապված ամենակարևոր խնդիրների մասին, որ մամուլում եւ հետեւում ենք եւ ձեր տեսակետներին եւ քաղաքական ուժերի մոտեցումներին, բնականաբար դա այսօր անվտանգության խնդիրն է, գերիների խնդիրն է, բայց ես նաեւ կուզենայի, որ անվտանգության խնդիրը դիտարկենք նաեւ բազմավեկտոր հարթությունում, ինիգատունեմ այսօրվա զարգացող եւ փոփոխվող աշխարհին համատած, որովհետև բարեփոխումները եւ ընդհանրապես փոխակերպումները մեզնից դուրս են, անկախ մեզնից։ Այնուհանդերձ այս փուլը դաժան փուլ էր, պետք է արձանագրենք, եւ չեմ կարծում, որ որից է մեկը չգիտակցում, որ ծանր պատասխանատվություն է դա անկախ ամեն ինչից, թե մեր այնակիցների համար, թե առավել եւս ձեր համար, եւ պետք է դա գիտակցել և հասկանալ, թե ինչպես կարող ենք և ինչպիսի մոդել ենք առաջարկում Հայաստանի զարգացման։ Մասնավորաբար ես իմ տեսակետները կնշեմ, չեմ կարծում, որ դա ձեր համար նորություն է լինելու, բայց նաև կուզենամ կառավարության տեսակետները խոսենք, շատ կարևոր եմ համարում նմանատիպ քննարկումները ընդհանրապես, մենք պետք է այդ մոդելով առաջ շարժենք, փակ դռների հետևում միայն հնարավոր չէ այդ խնդիրները լուծել, և որը նաև այլ հնարավորություններ է տալիս դեպուս անհասկանալի իրավիճակների, հասարակական ընկալման և այլ և այլ։ Ակնհայտ է, որ Հայաստանը նոր ժամանակաշրջան է մտնում, ինչպես ամբողջ աշխարհը, այդում նաև կովիդի հետ կապված, պանդեմիայի տնտեսության մեծ հարվածի հետ կապված համաշխարհային ընդհանուր աշխարհակաղակական վերադասավորումների, որը տակավին արդեն միասով պատմություն է, ինիգատուն եմ մեծ յոթնակի մոտեցումները, Չինաստանի մոտեցումները, մենք չենք կարող անմասն մնալ այդ բոլորից։ Եվ մենք ունենալով ծայրաստիճան փխրուն իրավիճակում գտնվող անվտանգային առումով և տնտեսության առումով, բնական է, որ չենք կարող ականջալուր չլինել, թե ինչպես է զարգանում աշխարհը և ինչ ընթացք է ստանում։ Բնականաբար մեր բոլորիս երազած Հայաստանը դա զարգացած Հայաստանն է, իր տնտեսությամբ, իր անվտանգային համակարգով, և նմանատիպ խնդիրները մեկ օրում չի որ լուծվում են, բայց ես կարծում եմ, որ կա հնարավորություն այդ խնդիրները լուծելու, և կա հնարավորություն Հայաստանը ճիշտ ռեյսերի վրա դնել զարգացման առումով,
Չեմ թաքցնի, այդ հնարավորությունը դուք ունեք, բնականաբար, եւ ես ինքս հույս ունեմ, որ դա դուք լիովին կօգտագործեք, նաեւ ձեզ ճանաչելով հանդերձ եմ ասում, առանց ավելորդությունների, եւ կարծում եմ, որ պետք է նաեւ այդտեղ ունենաք օժանդակություն, ինչու ոչ, նաեւ մեր հասարակության տարբեր շերտերից, բացի ընտրությունների արդյունքը ես ինիկատի ունեմ, ըմբռնումը ինիկատի ունեմ, եւ այն ինստիտուտները, որոնք կարող են եւ ձևավորվել, եւ ձևավորված ինստիտուտները, որոնք կարող են համակերպվել այս նոր իրավիճակին։ Բացարձակապես նոր իրողությունում ենք ապրում մենք, դա պետք է գիտակցենք։